Նրանք ամենայն ուշադրությամբ եւ լրջությամբ են ընտրում հագուստները, իսկ ոմանց հաշվարկները ճիշտ են դուրս գալիս եւ զգեստները քննարկվում են հաջորդ օրը։ Ազգային աշտական մրցանակաբաշխության հիմնական պաշտոնական անվանակարգերից բացի ներքին խոհանոցում առաջադրված են նաև ոչ պաշտոնական անվանակարգեր։ Քննարկվում էր նաև տարվալավագույն դիզայների տարբերակը։ Հայտնիների զգեստները մանրակրկիտ ուսումնասիրվում են նորաձևության մասին բլոգերում և ամսագրերում։ Աստղային կերպարների սայթաքումներն ու վերելքներն էլ դառնում են ամենակարևոր թիրախները։ Շատ հմայիչ է։ Ստացված եմ։ Ես Լիովին վստահել եմ դիզայներին։ Այս պահին ես էլ նույն պատասխանը կտամ։ Աստղային զգեստների համար աստղերը ընտրության շատ տարբերակներ չունեն։ Ոչ բոլորի գրպանին է հարմար ներկայանալ համաշխարհային հայտնի բրենդերի հագուստներով, իսկ հայ դիզայներները քիչ են։ Մի քանի մոդելավորողներ, որ միշտ կրկնվում են՝ Արամ Նիկոլյան, Արևիկ Սիմոնյան, Պայինա Էլսի և այլն։ Հիմնական պայքարը հենց այս նորաձևության տների և դիզայներների միջև է։ Ես հագնում եմ միայն բրենդային հագուստներ, անկեղծ ասած, միայն բրենդային հագուստ եմ գերադասում և ինձ վրա հիմա ամբողջովին բրենդային հագուստներ են պիջակ Գալյանոյի 2012 թվականի կոլեկցիայից նախորոք ձեռք եմ բերել։ Մենակ կոշիկներս Լիլիթեքի վերես Գերմանիայից, չգիտեմ, ինչ որ մոտավորապես մի 600 եվրոյով կարծեմ առել էր, բայց ես ճիշտն ասած ահագին ճղայնացա, բարկացա իրար, որովհետև չեմ սիրում այդպես էժանագին բաներ հագնել, բայց կարծում եմ բավականին սիրուն է։ Ես հիշում նախորդ տարվա մրցանակաբաշխության դու ասել էիր, որ դու Երևանյան գետանցումներից մեկից ես գնել կոկեդերը։ Մի տարվա ընթացքում այդպես փոխվեց ճաշակդ ու նախասիրությունները։ Չէ, գիտես, գործերը որ լավանում են, ինքնես ինքան այդպես գլխավոր պրինցիպներ է կյանքի միանգամից փոխվում։ Փորձելով մնալ գործընկերական էթիկայի սահմաններում, մենք որոշեցինք դիզայներներին չառաջարկել խոսել մեկը մյուսի կարազգեստի մասին, որպես փորձագետ հրավիրեցինք ավելի անկախ կողմերի։ Վերջիններս էլ փորձեցին մասնագիտորեն մեկնաբանել աստղային լուքերը։ Մենք առանձնացրել ենք բոլոր տարիների ամենակնարկված կերպարները, այդ թվում լավագույն և ամենախայտառակ զգեստները։ Հայկական հեռուստաէկրանների ամենակննարկվող Նազենի Հովանիսյանի կարիերայում նշանակալից էին նաև ազգային երաժշտական մրցանակաբաշխություններում հաղորդավարուհու աշխատանքը։ Նազենին ամեն անգամ կարողանում էր ուշադրության կենտրոնում հայտնվել նաև զգեստների շնորհիվ։ 2011-ին նրա երկու զգեստներն էլ քննարկվեցին գրեթե բոլոր հնարավոր կայքերում և բլոգերում։ Չլովեկ, կատորի վժիվայցը մոմենտալնը վոբրաս։ Նարուշնեն բոլի վսե պրոպորցի, խախտված էր և շատ կարճացնում էր իր հասակը։ Շորը շատ լավն էր, Նազենին կարող էր ներկայացնել ցանկ Мне очень понравилось черное платье. Не могу сказать того же о втором наряде такой греческой богини. Իսկահա 2008-ին Էլսի նորաձևության տան կարազգեստն արժանացավ նաև քննադատությունների. Вот это тот самый вариант, когда дизайнер экспериментирует. Если говорить о том, что он удался на все 100%, то, наверное, будет неправда. Чем хаванает гэста, որովհետև շատ մասեր էր, շատ լիշնի բաներ կար, այդ բանտիկա, այդ թուրսերի վրա ինչ-որ ավելացած ինչ-որ բաներ, ինչ-որ շատ էր այդ ամեն ինչը։ Հայկական բեմի ամենասիրված ձայներից Սոնա Շահգելդյանը հագուստների հարցում նույնքան անթերի չէ, որքան վոկալի դեպքում։ Այս տարի նրա ընտրած գեստը մեղմ ասած լավագույններից չէր։ Գույնը շատ ճաշակով գույն է։ Կուզեի, որ Սոնան աշխատի ճիշտ դիզայներների հետ ու ինքնուրույն չանի ոչ մի էքսպերիմենտ ինքը իր վրա։ Թող իրանց քննադատեն առաջերթին, հետո ինձ քննադատեն, որտեվ ես գիտեմ, որ միշտ ես շատ լավ եմ հագնվում ու միշտ շատ նորաձև եմ ու միշտ դուրս եմ գալիս փայլում։ Одна рекомендация, надо обязательно, обязательно позаботиться о том, чтобы материал, подобранный под любой наряд, был достаточно твёрдым и не рыхлым. Ամենակարևորը ինձ համար երկելն է։ Իսկական երկելը կարևորում եմ դա, եւ մնացած բաներին այդքան ճիշտ ուշադրություն չեմ դարձնում։ Անի Քրիստի 2005 թվականի մրցանակաբաշխության անհասկանալի զգեստը հայփոփի պատմության ընթացքում վատագույն զգեստն է։ Շատ սիրում եմ Անի Քրիստի երկելու ձևը, բայց ոչ մի անգամ չեմ տեսել իրան շատ լավ հագնված։ Я не знаю, в каком настроении пребывал дизайнер, когда создавал это творение. Որքան քննարկվող ու տպավորիչ են Էմի ելույթները, նույնքան թեժ խոսակցությունների առիթ են դառնում նաև նրա զգեստները։ 2005-ի երգչուհին մեզ տիպեց չհավատալ մեր սեփական աչքերին։ Նա ներկայացավ ծայրահեղ սեքսուալ ու համարձակ սև զգեստով։ Երևի ամենաշատ հիշել եմ այդ զգեստը ցանկացած մեր այդ բաներից, միջոցառումներից։ Հագուստ, որը պատրաստվել է ելույթի հաշված վարկյանների ընթացքում, այն ինքն իրենով որպես լիարժեք հագուստ չէր կարելի անվանել, որովհետև կտորի հատվածներից, փոքրիկ կտորներից
ստացված փոքրիկ զգեստ է. Человек, который именно всегда выглядит стильно, а не модно, и несмотря на свой невысокий рост, всегда может выигрышно выглядеть на сцене. 2007-ին եմ ներկայացավ ոչ այդքան հայտնի հայ դիզայներին Նուրիայի զգեստով, որը ոչ միայն ակնհայտ մեծ չափսերով, այլև չէր համապատասխանում Էմին. Оно чуть-чуть великовато было на неё. Բարդը լավն էր, զգեստը վատն էր. Հայ մոդելավորողների հետ համագործակցությամբ Քրիստինե Պեպելյանն առանձնապես աչքի չի ընկել։ Այս տարի նա Արամ Նիկոլյանի մոդելավորած 3 զգեստներ ընտրել։ В этом году Кристина Пепелян достаточно в интересной такой форме появилась перед всеми нами. Три совершенно кардинально разных наряда. Я могу выделить первый наряд, черный, который, в принципе, не подлежит обсуждению. Это обычное черное платье с какими-то элементами декора. Зарухи Бабаяни, а из старого сгеста маснагетнери бацасакан гынхатаканин аржанацав. Всегда интересно каждый ее выход. Оценивает Софи Девоян и насколько она его оценивает. Арсен 2010-ին եւ 11-ին չափազանց կրեատիվ էր. Նախորդ տարի Մանե Գրիգորյանի հետ հիշել էին Մայքլ Ջեքսոնին, իսկ այս տարի երգիչը Ստիլյագի էր հիշեցնում. Արսեն прекрасно вживается в образ, наверное, об этом говорит его всё-таки актёрские способности. Գույներ են հարկավոր էս կյանքին։ Մեր մրցանակաբաշխությանը առավելևս։ Եթե Գոհար Գասպարյանի 2011-ի զգեստը դրական արձագանքներ ստացավ, ապա նույնը ասել նաև 2010-ի մասին մի փոքր բարդ է. Девочка тортик такой, но человек, который имеет такую сладкую мордашку, он просто не имеет права надевать такие платья и представляться таким безе, вишенкой на торте. То есть, если ты уж тортик, вишенкой позволь быть кому-нибудь другому. Կարծում եմ, որ ճաշակի խնդիր է, մեկին կարող է մեկի զգեստը դուր գա, մյուսին կարող է ընդհանրապես դուր չգա։ Երբ մենք վստահում ենք դիզայներին մտահղացմանը, պետք է ամբողջովին վստահես։ Հյուրերն ու մրցանակակիրները, հագուստներն ու ելույթները միշտ էլ քննարկման գլխավոր թեմաներ են դառնում։ Մեծ շոուներով եւ ակտիվ գործունեությամբ առանձնապես աչքի չընկնող մեր շոու բիզնեսում նման իրադարձությունները եզակի են։ Ինչ է լինի, ազգային երաժշտական մրցանակաբաշխությունը եղել ու մնում է տարվա կարևորագույն երաժշտական իրադարձությունը, որի արդյունքների հետ հաշվի են նստում բոլորը։ Փոփ հանրագիտարանի այս թվարկման ընթացքում առանձնացրել եւ ձեր դատին էինք հանձնել ամենահետաքրքիրն ու ամենակննարկվողը։ Առաջիկա հաղորդումների թեմաների քննարկման համար կարող եք այցելել մեր պաշտոնական կայք, որը տեսնում եք ձեր էկրաններին։ Միացեք մեր հաղորդմանը նաև Facebook-ում, Twitter-ում և YouTube-ում։ Ձեզ հետ էին հաղորդավարուհի Արփինե Գաբրելյանն ու լրագրող Մհեր Բաղրասարյանը։ Մենք կփորփրենք հայկական շոու բիզնեսի արխիվներն ու կներկայացնենք ձեզ հետաքրքրող իսկ աստղերին մտահոգող փաստերը։ Առայժմ հատուկ շնորհակալություն Ռենեսանս Սթայլ Գեղեցկության սրահին։ Հասցե Թումանյան 26A, հեռախոս 52 31 02։